պատմություն կա գրված, այս հողի վրա հավատք կա կանգնած, այստեղ նորից ճանապարհ է բացվում, ապագան ենք հավատով կառուցում, առաջարկ Հայաստանի։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը շարունակում է իր շուրջը համախմբել 100 հազարավոր քաղաքացիների Հայաստանի ամենատարբեր անկյուններից։ Բացառություն չէ նաև Գեղարքունիքի մարզը։ Սահմանապահ Վարդենիսում Գագիկ Ծառուկյանին դիմավորելու համար առանձնահատուկ են պատրաստվել։ Սահմանապահ գյուղերը մեր հայրենիքի դարպասներն են, իսկ այնտեղ ապրող մարդիկ այդ դարպասների հավատարիմ պահապանները։ Այս գիտակցումով է, որ Գագիկ Ծառուկյանը բազմաթիվ խոշոր ծրագրեր է իրականացրել Վարդենիսում, իսկ ամենամասշտաբային ներդրումը պատերազմից հետո սառնարանային տնտեսության հիմնումն էր։ 2020 թվականի պատերազմից հետո եւ հատկապես 2022 թվականի մեր տարածաշրջանի վրա երկօրյա հարձակումներից հետո, երբ շատերս հուսահատված էինք, մեր աչքի առաջ գյուղերն ու քաղաքները դատարկվում էին։ Գագիկ Ծառուկյանը այն միակ մարդն էր, որ միլիարդավոր գումարների ներդրում կատարեց սահմանամերձ Վարդենիսում։ Չեմ սխալվի, եթե ասեմ, մինչև այժմ միակ մարդը, ստեղծելով սառնարանային տնտեսություններ եւ աշխատատեղեր, որպեսզի մարդիկ չվախենան, չլքեն իրենց գյուղերը, աշխատելու հնարավորություն ունենան եւ վստահ լինեն, եթե Ծառուկյանը ներդրում է արել, ուրեմն ապահով ենք։ 44-օրյա պատերազմից հետո Վարդենիսի մի շարք գյուղեր հայտնվել են ադրբեջանական զինուժի ուղիղ նշանառության տակ։ Նրանց հենակետերը տներից ընդամենը հարյուրավոր մետրեր են հեռու։ Կորսված բարձունքների պատճառով տեղի արոտավայրերը հակառակորդի թիրախում են։ Ու մինչև իշխանությունը համոզում է, թե խաղաղություն է, Բաքուն Նախիջևանում «Վերադարձ Արևմտյան Ադրբեջան» խորագրով կոնգրեսին է պատրաստվում։ Սուտ ասելը դա արդեն փեշակ է դառել, ժողովուրդ։ Խաղաղություն ենք բերել մեր ժողովրդի համար ու առանց ծրագրի ման են գալի։ Մի հատ նշան են սարքել, քարտեզ, դա կպցնելով, հա ինչ է նոր ենք հայտնաբերել Հայաստանը։ Մասնատելով, բաժանելով, այսօր ամբողջ տարածաշրջանի բարձունքների վրա ադրբեջանցիները բազաներ են սարքում, իրենք զորքեր հենակետեր դրել են, մտել են մեր հողերը, հետ չեն գնում, գյուղացին չի կարող իր տարածքը գնա մշակի, ասում են խաղաղություն ենք բերել։ Հիմա այսօր մեր սահմանի բարձունքների վրա ադրբեջանցիները կան, թե չկան, ժողովուրդ։ Մեր հողերի մեջ նստած են, ճիշտ է, թե ոչ։ Ու գնալով իրենց ամրապնդում են, բետոնապատում են, հզորացնում են, ճիշտ է, թե ոչ։ Ադրբեջանի ախորժակը շատ մեծ է։ Ասում են Սևանը Ադրբեջանին է, անունն էլ Գոչա է, Երևանն էլ Երևան է։ Այսօր նորից ինքը հունիսի 18-ից 19 Նախիջևանում այդ ծրագիրն է իրականացնում, որ կարողանա Արևմտյան Ադրբեջան ստեղծի։ Հիմա էլ հնարավոր է ամեն ինչ պահելու, կազմակերպելու միասնական, ճիշտ դաշնակիցների հետ, ճիշտ պայմանավորվածություն, որ մենք նույն Ղարաբաղի ճակատագրին չարժանանանք, ժողովուրդ։ Սահմանը կթուլանա, եթե զինվորի թիկունքում գտնվող տան ծուխը մարի։ Գագիկ Ծառուկյանը առաջնային է համարում սահմանամերձ բնակավայրերին տրվող արտոնությունները։ Մարդ ուզում է իր տղու համար տուն կառուցի, ասում է պետք է 1 միլիոն վճարես, որ քո հողի մեջ տուն կառուցես։ Այ ցավը տանեմ, սահմանամերձ գոտի է։ Փոխանակ ասի 1 միլիոն էլ պետությունն իր կողմից է տալի։ Դա սահման պահելն է, ժողովուրդ ջան, դատարկելով մենք հանձնում ենք ինքնության ադրբեջանցիներին։ Արտագնա աշխատանքը Գեղարքունիքի մարզում ընտանիք պահելու հիմնական միջոցն է։ Մինչդեռ մեր դարավոր դաշնակցի հետ հարաբերությունները գնալով վատթարանում են։ Գագիկ Ծառուկյանը զգուշացնում է հնարավոր հետևանքների մասին։ Այսօր ձեր մեծամասնությունը գնում է Ռուսաստան, աշխատանք չկա, տնից տեղից կտրված գնա գումար բերի։ Ճիշտ է, թե ոչ։ Գնում եք, հիմա սազական է, որ մենք Ռուսաստանի հետ թշնամանանք, ուզում եմ մի հատ հասկանամ։ Բայց այսօր ստիպում է, որ Ռուսաստանի հետ թշնամանան, ես թշնամանում, եթե 1000 տարվա պատմություն կա, բանակցի, քննարկի, եթե լավ էլ լավ առաջարկ ունես, ուրիշ բան, չի կարելի։ Այսօր արդեն մարդիկ իրենց մշակած ապրանքները չեն կարողանում տանել, չեն կարող վաճառել, բայց այդ սեփականատերը վարկավեգալ է, ծախս արել, կլուբնիկա ցանել, վարունգա, պամիդորա, ծաղիկա, փակել են, կոնյակա, որ չեն կարող անեն, չի, ինչ են անելու, Եվրոպայում են վաճառելու։ Թող իրա գլի կյանքում փորձել են մի մեքենա Եվրոպա արտահանեն, վաճառեն, նոր ասեն։ Հիմա ասում են, եթե մեր հետ չես, մեր թշնամիների հետ է Հայաստանը, ձեր ցավը տա, հիմա գնաք Ռուսաստան, կարող է չթողեն էլ։ Գազ ասում, ուրեմն քեզ չեմ լավություն անում։ Ոնց Եվրոպային եմ տալի, նույնն էլ քեզ եմ տալու։ Մենք խնդիր չունենք Ռուսաստան, Արևմուտք, մենք խնդիր ունենք բոլոր այդ հարաբերությունները պահելու, զարգացնելու։ ԲՀԿ ղեկավարը սերտ կապեր ունի Ռուսաստանի քաղաքական եւ գործարար շրջանակների հետ։ Նրա գործուն միջնորդությամբ ու ջանքերով է, որ ռուսական կողմը մեծացրել է Լարսի անցակետի հզորությունը, բացելով լրացուցիչ գոտիներ հայկական մեքենաների համար։ Դուք շատ բան եք արել մեր ժողովրդի համար, ոչ միայն Վարդենիսի, ամբողջ հայ ազգի համար։ Ես օրինակ գիտեմ Լարսի ճանապարհի լայնացումը, որ դուք մեծ աշխատանք եք կատարել, մեքենաների բաց թողման անցողությունը լայնացրել եք, որը չեք ասել։ Պատասխանեմ։ Ուրեմն ես լավ ընկերություն ունեմ Ռուսաստանում, եւ քաղաքականության մեջ, եւ տնտեսության մեջ, եւ մարզաշխարհում, որ մեր վարորդները դիմում էին, օրեկան հասնում էր 600 ավտո Լարսի միջոցով, ինձ դիմել են, ես իմ ընկերներին եմ դիմել, Ուսուկովիչին եմ դիմել, Կալաշնիկովին եմ դիմել, Վոլոդինին եմ դիմել, գրվել է 3 միլիարդ ռուբլի տրամադրել են, հիմա որ պատրաստ է Լարսով անցնում է 1600 մեքենա։ Գագիկ Ծառուկյանը հորդորում է լավ մտածել ընտրություն կատարելուց առաջ, չվախենալ սպառնալիքներից, քվեարկել խղճի մտոք։ Այսօր մարդիկ վախում են, իրոք էս էս բան կյանքում չի եղել պատմության մեջ։ Դիմում գրի դուրս արի, կամ խանութի վրա ակ գրեն, կամ ցավացնեն, կամ տանեն զորահավաքների, արդեն ամեն ինչի վերջը եկել է։ Զորով չես կարա պահես։ Գյուղով իրար հետ քննարկեք, չէ, գյուղով քննարկեք, հետո կամ կբռնեն, գործ չունեք։ Գնացեք ընտրության, ընտրեք ձեր երեխայի, ձեր վաղվա ապագայի համար։ Ում ցանկանում եք, ում վստահում եք։ Ես ձեր Ծառուկյանն եմ, կընտրեք ձեր ցավը տանեմ, չեք ընտրի ձեր ցավը տանեմ։ Հայ հողի վրա պատմություն կա գրված, այս հողի վրա հավատք կա կանգնած, այստեղ նորից ճանապարհ է բացվում, ապագան ենք հավատով կառուցում։ Առաջարկ Հայաստանի, նոր զարկը քո սրտին, երբ խոսքը գործ է դառնում, հավատը ուժ է ծնվում։ Եկեղեցու զանգը մեր ձայն է, խաչի լույսը մեր ճանապարհը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարը Վարդենիսից ուղևորվում է Մարտունի։ Այստեղ մեծ հավատով են սպասում հաղթանակին ու որպես խաղաղության խորհրդանիշ ճերմակ աղավնիներ երկինք բաց թողնում։ Գագիկ Ծառուկյանը մարտունեցիներին ուղղված խոսքում էլ անկեղծ է, ազնիվ։ Պարզ ճակատով է եկել խոսելու նրանց հետ, առանց ձևականությունների, առանց կեղծ խոստումների։ Հենց այս ջերմ ու անմիջական կապն է ժողովրդի հետ, որ մտահոգում է իշխանականներին։ Այսօր ես նայում եմ, սաղ վառված են Ծառուկյանի խոսալուց, որ պարզ անկեղծ մարդկանց հետ խոսում եմ, լսել եմ խնդիրը, պրոբլեմը, իրավիճակը եւ ասում եմ, ասելու բան չկա։ Հիմա սարքել են տարեստական բանականության։ Ծառուկյանը խոսում է կրթություն եւ առողջապահություն անվճար եւ թոշակ անվճար։ Տո անգրագետներ, Ծառուկյանը ասում է թոշակը բարձրացրեք նվազագույնը թոշակառուի համար, ձեր հաշվարկով 78 000 դրամն է, 10 000 դրամ ընտրությունից մի ամիս առաջ բարձրացեցին, լավ եղավ 49 000։ Թոշակառուն ոնց կարա 10 000 ավելով, եթե նվազագույնը 78 000 է կազմում։ Ես ինչ ասում եմ, հիմնավորած եմ ասում ու իմ ասածին էլ տեր եմ։ 2018-ին մեծ հավատով փողոց դուրս եկած մարդիկ այսօր հուսախաբ են։ Ոչ մի խոստում չի իրագործվել։ Կյանքի որակը վատացել է, պետական պարտքը կրկնապատկվել։ Կորցրել ենք ամենակարևորը՝ մեր հաղթանակները, հեղինակությունը, արժանապատվությունը։ Մարդիկ սպասում էին, գիշեր ցերեկ փողոցից տուն չէին գալի, որ արդարություն պետք է լինի, լավ բան լինի։ Մենակ ասում են, ասֆալտ ենք արել, դպրոց ենք սարքել։ Ասֆալտ էլ անձրև է գալի, քանդվում է, դպրոցներն էլ էս տարի 230-ը փակում են։ Այսօր կազմակերպելով, բոլոր մարզերից, տարբեր տեղերից հավաքելով, դնելով, ինչ են ուզում ցույց տան։ Իրական, այն ոնց որ թագավորական ժամանակները, որ շորերն հագե գնացել ման եկել, ոչ թե 200 հոգով, 10 ավտոբուսով, հրամայելով դպրոցներ, մանկապարտեզներ, տարբեր կառույցների պատասխանատուներ, մարզպետերով, գյուղապետերով բերեք։ Հələ գնացեք մի հատ տնետուն հարցեք, ձեր մասին ինչ են խոսում։ Մեր ռազմավարական դաշնակցի հետ հարաբերություններն օր օրի փչացնող իշխանությունը միայն Ադրբեջանի թելադրանքով է առաջնորդվում։ Ամեն օր ի հայտ եկող նոր պահանջները նոր սպառնալիքներ են երկրին բերում։ Ասում ենք, որ 300 000 Ադրբեջանցի գալի է, չկա այդպիսի բան։ Եղբայր, բացեք, 2025 թվական դեկտեմբերի 5 Ալիևի ասածը, պետք է ադրբեջանցիները գան, բնակվեն, տանկերով չեն գալու, գալու են ավտոբուսներով, բայց նեղացեցիք, այսինքն զորք ա բերելու դնի։ Եթե դա տակից ոնց են դուրս գալու, ես չգիտեմ։ Այսօր լուրջ խնդիրներ ունենք, ժողովուրդ։ Ամեն օր Ալիևը քննելնի, մի հատ պահանջ ներկայացնի, անկլավները տվեք, մենք կորցնելու ենք, ժողովուրդ։ Մեր Սևանն էլ ենք կորցնելու։ Ադրբեջանը ջրի կարիք ունի, ժողովուրդ։ 1000 հոգսի մեջ կորած գյուղացին այսօր լքված է, միայնակ։ Հողերն անմշակ են, բերքը չի իրացվում։ Անասնապահությունը վերանում է, իսկ պետական աջակցություն չկա։ 50-ից 60 տոննա կարտոշկա էի ստանում։ Այսօր ընդամենը ցանում եմ կես սոտղ։ Հնարավորությունները շատ քիչ է։ Պարարտանյութը Գիտեմ, ասու կրակի գին ա։ 3000, այո, եթե մենակ Սիբիրան, այո։ Մնացող սերմերն էլ նմանապես։ Ունենք 470 հազար հեկտար հող, որ այսօր մշակում է 160 հազարը։ Պարարտանյութը թանկ է, 13 հազար։ Որ գյուղնախարարություն լինի, նա պետք է հունվարին պատվիրած բերի, տա մարզպետին, մարզպետը գյուղապետին պիտի կանչի։ Ամեն մարդու հողատարածքի չափով հեկտարին գնում է 6 մեշոկ։ Պետք է տա, փողը պետք է գյուղացին տա աշնանը, երբ բերքը կհավաքի, կհանձնի, այն ժամանակ պիտի տա։ Էստեղ ներդրում եմ արել, որ ադրբեջանցիները սարերի գլխին նստած են, որ ձեր դուխները տեղը լինի։ Եթե Ծառուկյանը այդ քանի միլիոններ դրել է, որ ընդունման կետ լինի, որ դու կարտոշկեն էլ կարողանաս բերես, հանձնես, հանձնարարել եմ, բերել են նոր սերմ էլիտար սորտի, որը ստեղ աճում է, որ 50-60 տոննա բերք կստանան, որ դա տան ժողովրդին, ոչ թե ձրի եմ ասում, այլ են ինչ որ առնելու են ընդեի առածից ցածր գնով, որ մարդիկ ապրելու վարիանտ ունենան։ Գյուղնախարարությունը փակված է նպատակային, որ գյուղերը դատարկ են, եղբայր։ Սաղ է տան Երևան։ Գագիկ Ծառուկյանը հիշեցնում է տարիներ առաջ իր ներկայացրած խոշոր ծրագրի մասին, որը սակայն իշխանությունը թույլ չի տվել իրականացնել։ Պետական պաշտոնի չեմ եղել։ Աջ ու ձախ ճանապարհներից միշտ փակել են, թույլ չտալով առաջ գնալու, ծրագրերը իրականացնելու, կյանքի կոչելու։ Ես իմ երկրի համար, որ վարչապետը նոր ընտրվել էր, 20 միլիարդ դոլար իմ ընկերությունը ասել է, քայլ կատարենք, որ երկիրը զարգանա։ Այն ժամանակ Կենտրոնական բանկի նախագահ Ջավադյանն էր։ Եկել են, ասել է, մարդիկ առաջարկում են, այս գումարը ոչ մաղարիչ է, ոչ մի բան։ Վարչապետին էլ եմ ասել, պետք է միայն երաշխավորություն, որ պետությունը երաշխավորում է այսքան գումարը, որ այս պետությունը վերցրել։ Մի տոկոսով հատուկ բիզնես ծրագիր 10 տարով, առաջի 2 տարին միայն պիտի տոկոսը վճարեին։ Մի տոկոսն էլ թող բանկերը վերցնեին, 2%։ Եթե դու 100 հազար դոլար վերցնեիր հողը մշակելու կամ անասնապահության համար, 2 տարի տարեկան 2000 դոլար փող պիտի վճարեիր։ Դու այն հորթերն էլ առնեիր, կչաղացնեիր, ֆերմա էլ կբացեիր, կաթի ցեխ էլ կդնեիր, կարտոշկա էլ սերմը Գերմանիայից կբերեիր, կփակի, հարուստ մարդ կլիներ։ Մարտունեցիները հաղթական շրջադարձին հավատում են։ Ավելի ծանր օրեր ենք ունեցել, բայց նվիրյալների շնորհիվ կարողացել ենք պահել մեր հայրենիքն ու ինքնությունը։ 1722 թվին մեր Հայաստանը այս կարգավիճակի էր։ Դավիթ Բեգի ժամանակաշրջան։ Դավիթ Բեգը միացրեց, խաչի զորությամբ հաղթեց եւ ունեցանք Հայաստան։ Հիմա նույն կարգավիճակն է։ Ցանկանում եմ դուք դառնաք Դավիթ Բեգ։ Քրիստոսի արձանի համար մեր քաղաքի անունից հատուկ շնորհակալություն, որ աշխարհն է տեսնելու։ Նաև դուք մեծ խաչապաշտ եք, այդ խաչը զոր լինի, որ հաղթենք։ Գագիկ Ծառուկյանի համար նաև խորհրդանշական նվեր կա։ Ես եմ շնորհակալ, Աստված օրհնի ձեզ։ Բոլորիս, իմ ազգին, իմ ժողովրդին։ Դուք ժողովրդասեր մարդ եք, մեր ժողովուրդը պարտական է ձեզ ընդունելուն։ Մի խոսքով, ամսի 7-ին, համար 7-ին, ժողովուրդ ջան։ Ուրեմն ամենակարևորը իմացեք, ես եմ պարտական։ Այն ջերմություն, այն աչքերի փայլը, տեսնելով մարդիկ, գալով, հավատալով, եթե էսքան տարի ինչ ասե արել եմ, ոնց կարող ես այն ծաղկուն ժամանակահատվածում վես այդ հարգանք հավասարեմ զրոյի։ Պետությունը փորձադաշտ չէ, բոլոր ոլորտների կառավարումը ձախողած իշխանությունը պետք է հեռանա, ասում է ԲՀԿ առաջնորդը։ Որոշողը դուք եք։ Խիստ է, նայում են, ձերբակալում են, գործից հանում են, ակտերը գրում են։ Ժողովուրդ ջան, մի հայտարարեք։ Գնացեք, ասեք չեմ ընտրում։ Կամ ինձ հարցնում են, ասա քեզ եմ ընտրում։ Բայց գնացեք ձեր ընտրությունը կատարեք, կատարեց հետո պրծավ։ Պոեզը գնացել է։ Որոշում անելու ենք, կազմակերպել, իրանց էլ սիրուն ճամփու դնենք։ Խաչն ա զորեղ դարձնում հայ ազգին։ Այո։ Տատս միշտ ասում էր, Աստծու կամոք, չոր եթաս կանաչ գազ, փակ եթաս բաց գազ։ Չոր տեղ գնաս կանաչ դառնա, խաչն էլ գլխի։ Շնորհակալ եմ։ Հայաստան, իմ լույս, իմ տոն, քո վերքը ցավ է, բայց ոչ խամար, քո սրտի մեջ դեռ կրակ կա, քո ճամփան բաց է։ Գեղարքունիքում նախընտրական քարոզարշավի վերջին կանգառը մարզկենտրոն Գավառն է։ Բազմաթիվ մարդիկ են հավաքվել Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպելու, նրան հաղթանակ մաղթելու համար։ Մենք բոլորս ձեզ հետ ենք։ Շնորհակալ եմ։ Ուրեմն ես ձեզ անվանում եմ, հատուկ անուն եմ ձեզ կոչում, Բարության ասպետ։ Քո ցավը տանեմ։ Դու ամբողջ հանրապետության համար բարության մարդ ես։ Ուրեմն մենք 6 հոգի ենք, պարոն Ծառուկյան։ Դուք մեզ միացաք, դառանք 7։ Ինչ ենք անելու հունիսի 7-ին։ Գագիկ Ծառուկյանը նախ շնորհակալություն է հայտնում ջերմ ընդունելության համար, ապա հավելում՝ մոտ 2 ամիս է շրջում է Հայաստանի բոլոր բնակավայրերով, մարդկանցից լսում իրենց խնդիրների մասին։ Դրանց լուծումները «Առաջարկ Հայաստանին» ծրագրում են։ Ծրագրերը, խնդրեմ, բոլորիդ մոտ կա, կարդացեք, բոլորին վերաբերվում է։ Կետ առ կետ, ամպագորգոռ բաներ չկա, քիչ ասում ենք, շատ անելու ենք։ Միայն մնում ա ձեզ հնարավորություն տաք որոշելու, ծրագիրը իրականացնելու։ Հաղթանակի դեպքում Ազգային ժողովի հենց առաջին նիստին ընդունվելու են կրթությունն ու առողջապահությունն անվճար դարձնելու մասին օրինագծերը։ Մինչև 3 միլիոն դրամի չափով ներում է շնորհվելու համավարակի, պատերազմի ու ճգնաժամի շրջանում վերցված վարկերին։ Հիմա սաղդ վարկի տակ եք, թե վարկի տակ չեք։ Ամեն տնից 2-3 հոգի կա վարկի տակ։ Պետությունը ժողովրդի մասին պետք է մտածի, բյուջեի գումարը ժողովրդի գումար։ Կապ չունի տնից քանի հոգի, ամեն շնչից եմ ասում։ Մինչև 3 միլիոն ներում ա շնորհում։ 2 միլիոն 200 հազար մարդ այդ ճահիճից դուրս ա գալի։ Հնարավորություն ունենում ապրելու, դեմքին ժպիտ գալու, միս առնելու, վարկի տոկոս չփակելու։ Աշխատատեղերի բացակայությունը գավառի բնակիչների գլխավոր մտահոգություններից է։ Տավուշի մարզը սաղ Թթաստան ա։ Ընդ էդպես Արարատյան դաշտը խաղող ա, սալոր ա, կարալյոկ ա։ Եթե մի հատ փոքր արտադրամաս լինի, իրացումը քյավառցիքի վրա, ես ձեզ 100% խոստանում եմ։ Այսօր երկու-երեք խոշոր ներդրում, որ մեկ ես արել եմ, երկուսն էլ պետությունը պետք է անի։ Հիմնական մոլիբդենի գործարանը պաշարի աշխարհի 10% ընդեղ ա, թանկարժեք մետաղներն ընդեղ ա, չեն մշակում։ Դա վերամշակեն, իրեք հատ պետություն կպահեն։ 40 միլիոն տոննա տարեկան հանքանյութ են անում, տարբեր թանկարժեք մետաղներ կան, ստեղ մշակելով հազարավոր աշխատատեղ ա լինելու։ Տանը նստելով ու հուսահատվելով ոչինչ չի փոխվի։ Գագիկ Ծառուկյանը հորդորում է անպայման մասնակցել ընտրությանը, իսկ մինչև այդ կարևոր է համարում ներքին համերաշխության վերականգնումը։ Իրարից մի նեղացեք։ Իմ առաջին խնդիրը լինելու է հաշտությունն ու համերաշխությունը, երջանկությունն ու ժպիտը։ Պետք է բարի չենք իրար հետ։ Դե չեն են կուսակցությունից են նեղացել ենք։ Միայն չի ներվում դավաճանությունը։ Այսօրվանից իրար հետ ուրախ զվարթ, ոչ մի բան չի եղել, բարձր տրամադրությամբ ու ամեն ինչ լավ ա լինելու։ Երաշխավորված խաղաղություն, բարգավաճ Հայաստան, բարեկեցիկ կյանք, ձեր ցավը տանեմ ես։ Գավառցիները հաղթանակի ակնկալիքով են Գագիկ Ծառուկյանին հրաժեշտ տալիս։ Վստահ են՝ հունիսի 7-ից հետո յուրաքանչյուրը զգալու է լավ փոփոխությունների շունչը։ Հայ հողի վրա պատմություն կա գրված, այս հողի վրա հավատք կա կանգնած, այստեղ նորից ճանապարհ է բացվում, ապագան ենք հավատով կառուցում։